որոշումով մենք նախատեսում ենք ընտանիքի սոցիալական գնահատման համակարգում հաշվառված 30-ից ավել բարձր անապահովության միավոր ունեցող ընտանիքի անդամներին թվով շուրջ 200 000 հոգու հատկացնել դեղորայք առողջության առաջնային պահպանման օղակի միջոցով, որը նախատեսված է պետական բյուջեի առողջապահության բաժնի ամբուլատոր պոլիկլինիկական բժշկական օգնության ծառայություններ միջոցառման գծով նախատեսված 1 միլիարդ 115 միլիոն դրամի շրջանակներում։ Նախագծով նաև ավելացվում է 2 նոր հիվանդություն, որոնք նախկինում չեն փոխհատուցվել մեր քաղաքացիներին, դա հիպոֆիզային գաճաճություն ախտանիշն է եւ վիրուսային հեպատիտ C հիվանդությունը։ Այս 2 հիվանդությունների փոխհատուցումը կկատարվի 2020 թվականից, հնարավոր է, որ չնայած հեպատիտ C-ի փոխհատուցումը նաև այս տարվանից սկսվի, կախված մեր տնտեսումներից, եթե գնումների այս տարվա գնումների արդյունքում լինեն տնտեսումներ։ Ուրեմն գաճաճության համար հավելյալ կնախատեսվի 90 միլիոն դրամ, իսկ հեպատիտ C-ի համար 85 միլիոն դրամ։ Այսքանը խնդրում եմ հաստատել։ 200 000 մարդու համար ամբուլատոր պոլիկլինիկական ծառայությունի ստացող դեղերի մասին է խոսքը, որոնք կհատկացվեն անվճար, այսինքն այս կումբը չի եղել այդ անվճար փոխհատուցումների ցանկի մասին։ Այսինքն նորից ավելացվում։ Նոր 200 000 մարդու, մենք որ նախկինում չեն ստացել անվճար դեղեր, հիմա մենք 200 000 մարդու համար անվճար դեղ այն մարդկանցից են, որոնց որ մենք, եթե հիշում եք, ավելյալ հիվանդանոցային փաթեթ տվեցինք։